Kaç ama daha sonra da hızlı sezor ya. Seyko şapkı. Orada bolori maç bazmen var genel böyle. Mekin miyat dela ban ne diyorsun bazmen. Yedi beyt ansıva meç yapmak. Bol yapmak. Şey ağzım. Bana şapkı et adı ya. Marok ağına darna. Dukmet bu var çöpet. İskinden abur ha var çarayın. Var çöpet et ban da aslında. Aslında tarakan mi? Պրիմիտիվ բան եմ հարցնում, մարդիկ դե փոխ են, մարդիկ իրանց այդ ամբողջ անցյալը հիշում են, թող չխանգարեն, Նայիրի ջան, մենք էլ համագործակցենք, մենք խնդիրներին լուծում տանք, թող իզուրտեղը վարչապետին տարբեր բաներ չասեն, ուղղակի տանեն էլ ես գործում։ Իսկ հնարավոր է, որ չփոխվի տենց վարչապետի ուսուցչը։ Չէ, այս Հայաստանում չի կարա շարունակել, կարա կարդալ։ Կարանք արտանենք մենք։ Չէ, մենք էլ ես խնդիրն է աճ ղեկով մենք կարանք վաճառենք արտանենք, թե պիտի փոխենք։ Ես գիտեմ որ Հայաստանում նոր գրանցենք։ Իրանք չեն գրանցվել։ Հա։ Չեն գրանցվել։ Հայաստանը չեն շահագրգռվել։ Ճանապարհային ոստիկանությունը կտա համարը։ Տեղափոխվելու է բանը, ավտոս հաշակելը, այսինքն որպես գույք կարաք վաճառենք։ Վաճառենք ինքը բանով տրայլերով դուրս գա երկրից դու աճ ղեկով։ Ամեն դեպքում ես ի՞նչ համառ։ Այս համառանիշը չգիտեմ ի՞նչ համառանիշ է դա։ Գնի է պետք է մտնենք։ Ամեն դեպքում ակվերի ակվերի։ Նա դեթե էլի վարչապետի քննարկել, եթե երկրում չի մնալու դա վաճառենք դուրս։ Բայց շատ դուրս վարձ։ Հա, որ չփոխենք, էլի գոնե ավելի լավ ծախսերը չանենք, նորմալ գնով վաճառենք, եկանեն դուրս։ Համառ տան, որ կարող ենք քննարկել, եթե հետաքրքրի դրական իստամը հնարավոր է։ Որ դուրս գա, էլի մեկը երկրում չի մնալու։ Բայց հիմա Տեխասն էլ չեն դրամադրում ճանապարհին ոստիկանություն։ Կարող է դի մեզի օգուտ ա, մի 20 օր էլ չտան, որ վազակները գան մեզանից առնեն։ Հիմա դեպի մեզ ու ողջուն եմ, մի անգամ եւս ողջունում եմ, ոսանցան հարավարության, ինքը դա մեծ գումարներ այս ուղին Հայաստանի բյուջե, ու մենք թեպետ ես որոշումը մի քիչ ուշացած է դեր, եթե չլիներ ավելի շատ գումար կմտներ Հայաստան, ինչևից է սա ողջունելի է, ու սա մեկ անգամ եվս ապացուցում է, որ ճիշտ կնի մենք համագործակցենք կառավարությունը և եթե վարչապետը իմացեք ու ներկերողները պետության փոխը կանխարգելեն, եթե վարչապետին մենք բազմիցս խնդրեն էինք մեզ ընդունի, եթե ընդուներ մենք իրան մեր դարդը պատմեինք հեղությունը ոնց է, այս փոխելուն է։ Հիմա ինձ թվում է ինքը շատ վաղուց էս օրենքը կընդունել, մենք վաղուց էս խնդրի առաջ չենք անում, որտեղ մենք միլիոններով գումար ընդ տվենք վրացին ու դե շատ շնորհակալություն, անձամբ շնորհակալություն կայ։